Նոյեմբերի 9-ին, 10-ին, 11-ին և 12-ին իդեալ համակարգը հայտարարում է մեծ ակցիա և գործող զեղչերին գումարում լրացուցիչ 11% զեղչ ամբողջ տեսականու համար։ Շնորհակալություն։ Պարոն Քոչարյան, իմ հարցս պայմանավորված է այն հանգամանքով, որ դուք երկար տարիներ իրավապահ համակարգում աշխատելու փորձ ունեք, հիմա էլ զբաղեցնում եք շատ կարևորագույն մի պաշտոն, եւ մենք գիտենք, որ հանցագործների բացահայտման, կանխարգելման նպատակով գոյություն ունի գործիքակազմ, որը կոչվում է օրենքով թույլատրված կարգով գաղտնալսումներ, այսպես կոչված, տեսագրություններ եւ այլ։ Բայց նաեւ կներեք, գիտենք, որ նաեւ դա երբեմն արվում է ոչ օրենքները պահպանելով եւ հետեւաբար հաշվի առնելով ձեր փորձը, այսօրվա ձեր դիրքը, կարող եք գնահատական տալ ճիշտ է արդյոք իմ դատողությունը կամ անհանգստությունը, որ կատարվում է նաև ոչ օրինական ճանապարհներով եւ այդ ոչ օրինական ճանապարհներով կատարվածները քանի տոկոս են կազմում ընդհանուր խճանկարում։ Պարոն Աղազարյան, շնորհակալ եմ հարցի համար։ Շատ դժվար է տոկոսային հարաբերակցության մասով ասել ինչքան է օրինական, ինչքան է անօրինական, որտեղ կան գաղտնալսումներ, երբ որ կոնկրետ քրեական գործով է լինում, բայց դա երկու ծայր ունի։ Քրեական գործով գաղտնալսում ես մեկին, հայտնվում է մյուս մասում մեկ այլ անձնավորություն, որտեղ գաղտնալսման տվյալները պետք է խիստ գաղտնի պահվեն։ Եվ դրա հրապարակումը, կներեք, չի կարա լինի այնպես, ինչպես դուք ուզում եք այդ հարցի մեջ, բովանդակության մեջ դնում եք դա։ Այո, գաղտնալսումներ ոչ միայն անում է ազգային անվտանգությունը, բայց դուք տեսաք, որ գաղտնալսում արեցին նաև պարոն Վանեցյանին, որ ազգային անվտանգության ծառայության տնօրեն։ Դժվար թե պարոն Վանեցյանն ինքը իրան գաղտնալսեր։ Եվ երբ որ պարոն Վանեցյանը այլ ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնը չէր զբաղեցնում, ես իրան հարց եմ տվել։ Ինքը ասեց, որ մենք բացահայտել ենք, ես ասել եմ, այդ դեպքում ասա անուն ով է արել, կամ որտեղից են արել։ Ինչ որ սխեմաներ ասեցին, ինչ որ դրսից, ներսից եւ այլն, բայց դա բավարար չէր։ Պարոն Վանեցյանին պետք է գլխավոր դատախազությունը ավելի հստակ հարցեր տար եւ ասել որտեղից ձեզ տեղեկություն, թե ձեզ ով է գաղտնալսել, որտեղ գաղտնալսել ազգային անվտանգության ծառայության տնօրենին, դա նշանակում է գաղտնալսել պետական բոլոր կառույցներին փակ եւ բաց, որը անթույլատրել է օտարների կողմից։ Ինչ վերաբերվում է այլ գաղտնալսված նյութերը շրջանառության մեջ լինելուն, խնդիր է, որը կարծում եմ, որ մեր համապատասխան կառույցները պետք է ոչ միայն ուսումնասիրեն, այլ նաեւ բացահայտեն, եթե գաղտնալսումը արվել է պատկան մարմինների կողմից Հայաստանի Հանրապետության, ապա նա ոնց կարա իր գաղտնիության տիրույթից դուրս գա։ Եվ այդ բացահայտումը շատ կարևոր է, որպեսզի այդ գայթակղությունը սկսած շարքային, գաղտնալսողից վերջացրած որոշում կայացնող այդ հնարավորությունից զրկված լինեն, որտեղ այդ տեխնիկական միջոցների վրա նաև մարդիկ են աշխատում, եւ այդ մարդկանց նաև լսածը ի վիճակի են, որ ինչ որ ձայնագրություններ իրենք անեն եւ հետո դա օգտագործեն այլ նպատակով։ Այդ դրա բացահայտումը շատ կարեւոր է մեր երկրի ներսում այս անվստահության այդ հարցերի շուրջ մթնոլորտը փոխելու համար։